Ժորժան, այսօր այնքան լավ եթեր ենք մենք ձեզ համար պատրաստել, չեք պատկերացնում, իննանց 50 րոպե, դա նշանակում է, որ ATV ուղիղ եթերում առաջին ծրագիրն է մեկնարկում։ Բարի լույս բոլորին, մենք ողջունում ենք ձեզ առաջի ծրագրի տաղավարից եւ այսօր ձեզ համար աշխատելու են Համլետ Առաքելյան։ Անունս հիշում է, արդենա, ես երկրորդ եթեր եւ դու հիշում ես իմ անունը եւ Մադոննա Հարությունյանը, ում անունը առնան պարզապես անհնար է։ Բարի լույս բոլորին, դուք դիտում եք ATV ուղիղ եթերում առաջին ծրագիրը։ Ինչպես տեսնում եք, մենք արդեն քերել ենք պանիրը, կտրատում ենք բուլղարական պղպեղը եւ գրեթե տապակել ենք ներսիկը։ Այո, ներսիկը տապակվում է կամաց-կամաց, ես կշրջեմ մյուս կողմը, եւս կտապակվի։ Այնուհետեւ կտեղափոխենք ջերոցի համար նախատեսված տարայի մեջ։ Իսկ հիմա միանանք մեր գործընկերոջը Համլետին եւ տեսնենք, թե ով է մեզ այսօր հյուր եկել։ Ենք այսօր խոսելու ենք հուսո Արագած 2019 միջազգային փառատոնի մասին, հեղինակային երկի փառատոնի, եւ այս առիթով մեր տաղավարում է հեղինակ կատարող Արմեն Ադամյանը։ Բարի լույս, պարոն Ադամյան, շնորհակալություն, որ օրը մեզ հետ եք սկսում։ Մենք ենք շնորհակալ։ Հուսո Արագած 2019-ին երևի թե պատրաստվում եք վաղուց։ Հուսո Արագած 19-ին պատրաստվում ենք մեր ամբողջ կյանքում եւ շարունակելու ենք։ Ահա այդպես։ Քանի ես պատիվ ունեմ ներկայացնելու, որ այսօր Հուսո Արագածը հանդիսանում է բնականոն շարունակությունը, դեռ տարիներ առաջ 1988-ին իմ ծրագրով նախատեսված հայկական հեղինակային երկի առաջի 5 փառատոնների, որտեղ այսօր հեղինակային երկի արդեն զարամյալ Էդվարդ Զորիկյանը եւ բոլոր ընկերներ այն ժամանակ դեռ դասական եկեկան բան է, չաբալի։ Դասական իմամը։ Պատանեկան տարիքում էին եւ իրենց առաջի բեմերները, օրինակ Արմինե Հայրապետյանը 16 տարեկան աղջիկ էր եւ առաջի անգամ արժանացավ Պաթևի Կաղամիրյանի, Արմեն Մովսեսյանի հետ արժանացան, կարծեմ, երրորդ փառատոնի հաղթողների կոչման։ Իսկ ինչ վերաբերվում է Հուսո Արագածին, իմ երկրից մեկում ես էս բառացի ասում եմ, երկու հույս է գրված մեր տոնի պաստարին, ու հենց դա է տոնի մեր իմաստը։ Քանզի Վասնզի որպեսի մեր փառատոնը միատեղում է ինքը միանգամից երեք հասկացողություն։ Առաջի հերթին հեղինական երկը այսօր ունիկալ է Հայաստանում նրանով, որ մենք արդեն ունենք 6 սերունդ, եւ վերջերս ես բախտ ունեցա արդեն 13-րդ սերունդի ներկայացուցիչի հետ հանդիպելու, որ ընդամենը 8 տարեկան Եղեգնաձորցի Պատանյակ է, Վասակ Նազարյանը, որ արդեն երգում է Ռուբեն Հախվերդյան եւ իր առաջի սիրո բացատրության երգերն է գրում։ Մի խոսքով 6 սերունդ, եւ 6 սերունդի համատեղման այդ կիզակետը հանդիսանում է մեր Հուսո Արագածը։ Պլյուս նաև այն, որ այսօր Հուսո Արագածը նա դուրս է եկել արդեն միջազգային մակարդակ, ոնց որ Սևանը։ Պարոն Ադևան, նոր սերունդը կարողանում է շարունակությունը պահպանել եւ նաև դառնալ շարունակողը։ Նոր սերունդը, ընդհանրապես նոր սերունդի մասին մի քիչ վտանգավոր է հարցեր տալ այսօրվա իրականության պայմաններին։ Այդ երիտասարդությունը միշտ ճիշտ է, որտեւ ինքը ճիշտ է։ Ոնց կարելի է կոկոմը համեմատել ինչ-որ ծառի հավ։ Վերջը երիտասարդությունը շատ լավ է պահպանում։ Այսօր ես նոր սերնդի մեջ կան հիանալի կատարողներ, բացառիկ կատարողներ, ու ամենակարևորը, քանի որ հեղինական երգը հանդիսանում է զգացմունքների պատմություն, իսկ զգացմունքը եւ երիտասարդությունը անբաժան են։ Եվ այդ երիտասարդներին փաստորեն Հուսո Արագած 2019-ը նաեւ տարիս հնարավորություն ինքնաարտահայտվելու, որովհետեւ սա նաեւ յուրօրինակ մրցույթ հարթակ է, կարող ենք կանոնները։ Ուրեմն առաջ հերթին ես պետք է իմ շնորհակալությունը հայտնեմ Վախթանգ Հարությունյանին, մեր գործընկերոջը, որը շարունակեց մեր նախկին փառատոնի, այնուհետեւ ոսկե գիտար փառատոնից հետո բարձ կլաբի բարդերի ակումբի նախաձեռնությամբ բարդերի ակումբի ամառային նստաշրջանը փաստորեն հանդիսանում է մեր Հուսո Արագած փառատոնը։ Ես ուզում եմ մի քանի գործնական հայտարարություններ անել ողջունելով արդից։ Ուրեմն շարունակվում է հայտագրումը մեր Հուսո Արագած փառատոնի։ Մի քանի օր է, չէ՞, մնացել։ Մի քանի օր է մնացել մինչև այս ամսվա ավարտը, մինչև ամսի 1-ը, իսկ այնուհետ ամսի 1-ից մինչև 10-ը կսկսվի ընտրական փուլը, որտեղ կընտրվեն, ինչպես ամեն տարի ընտրվում են 10 լավագույն երիտասարդ կատարողները։ Իմ ջայլուց Պարոն Ադամյան, ես մի բան հատեմ, ինչպես են հայտերը ընդունվում, այսինքն մարդիկ ուղարկում են իրենց կատարումները, գործընթացը ինչպես է։ Ուրեմն գործընթացը կան կայքեր բացված, բոլոր կայքերը դա Բարդ Կլաբ կայքն է, ուղակի Վախթանգ Հարությունյանի կայքն է, մեր կայքերն են, հայտարարությունները տեղակայված են հեռուստատեսությամբ, կան հեռուստահամարներ, կա հասցեներ, ուրեմն պարզապես պետք է զանգել
իմանալ տեղը, վերցնել կիթառը եւ ամենակարևորը ռիսկով։ Կամ Google-ում գրել հուսո Արագաստ 2015 եւ միջարուց արդեն խոսեմ որպես գինու նաեւ մասնագետ, այդ միակ ասպարեզն է, որտեղ թույլատրվում են բոլոր աստիճաններ, միայն մարդիկ ազնվոր են լինեն իրենց զգացմունքների եւ կատարումների նկատմամբ։ Ուղարկում են 10 լավագույնին ընտրում եք եւ հետո։ Եվ 10 լավագույնները ստանում են հնարավորություն նույն բեմում հանդես գալ արդեն անվանի հեղինակական երկի ակսակալների կողքին, բացի այդ նաեւ նրանք հնարավորություն են ստանում անվճար ձևով մասնակցելու փառատոնին, օգտվելու փառատոնային բոլոր առիթներից, այդ թվում նաև անվճար վալիբոլ խաղալուց, անվճար սեվանում լողանալուց։ Իսկ դա մոտավորապես երբ է լինելու, ամսաթիվ եթե նշենք։ Ամսաթիվ ոչ թե մոտավորապես, այլ հստակ, ըստ վերջի տոնացույցի, հուլիսի, հուլիսի 19-ից մինչև 21-ը երրորդ տոնը լինելու։ Երրորդ տոնը, հետո հատկանշական անվանում ունի Սևանի ափին, հուսո արագաստ։ Ամառվա ափին սկսվեց փարթին, այսպես ասած։ Հիմա որպեսի Սևան, Շորժա եւ Վիշապի ափ։ Բոլոր նրանք, ովքեր Սևանի տեղը չի, Վիշապը ամենահայտնի երիտասարդական մանդոնն հաստատում է հիմա։ Ամենասիրած Սևանի ափերից մեկն է Վիշապը, այնտեղ շատ լավ ժամանակ են կանցնում։ Ուրեմն ովքեր չգիտեն Սևանը որտեղ է, ուրեմն Չայնիի կրուգերով անցնում եք դեպի Սևան, թեքվում եք ձախ, կղզուցել մի քիչ անցնում եք, այնտեղ կա բան, մաքուր հայերենով ասած աչ պավառոց, շրջադարձի մասին է, ասած նախկին արևիկ ճամբալի։ Մարդիկ պարզապես էլ չէ կարող են գալ, պարտադիր չէ որ, այսինքն մուտքը ազատ է փառատոնի։ Նախկին արևիկ ճամբալի կմախտների մոտով անցնելուց հետո, ասած բան, անցնում եք դեպի Շորժա, այնտեղ կամ մի հատ շատ գեղեցիկ միանգամից ռեկլամա։ Սովորական մարդիկ կարող են գալ, ովքեր հեղինակային կատարողներ չեն, կապ չունեն, չէ՞ դժվար է գտնել մարդով կապ։ Սովորական մարդիկ չեն կարող գալ, որովհետև մեր ցանկացած հյուր մեր համար արդեն անսովոր մարդու ստատուսում է գտնվում։ Շատ լավ, հիմա որպեսզի մեր առավոտյան փարթին կարողանանք շարունակել, մի բանորից մի անենք խոհանոց, տեսնենք ինչ է կատարվում ու հետո կվայելենք ձեր երաժշտությունը։ Խնդիր չկա։ Համլետ ջան, ես մի փոքր էլ դեռ տեղ ունի ներբերշի կտապակվի։ Մենք արդեն կտրատել ենք լոլիկը, պղպեղը, Մադոնան ինձ շատ օգնեց, նա նույնիսկ այդ մեծ կտոր պաները քերիչով անցկացրեց։ Քիչ ավելի ուշ կտեղադրենք այս տարայի մեջ եւ կտեղափոխենք ջերմ։ Շատ լավ, ուրեմն այս ընթացքում օգտագործենք ռոպեները եւ վայելենք պարոն Ադամյանի կատարումը, ասելու ենք ձեր հույզերի փնջերից մեկը կարծում եմ։ Փնջերից մեկը ես հավանդաբար կսկսեմ օգտվելով նաեւ Նրբերշիկի մեծ ընձեռնված հնարավորությունից։ Մեծ սիրով։ Ուրեմն դե քանի որ 6 սերունդ են մասնակցում, իսկ այսպես ասած հայկական քյարթու հայ բարդիզմը ներկայացնում ենք արդեն ես Ռուբեն Ախվերդյանը։ Քյարթու հայ բարդիզմ։ Մի խոսքով այս երգը ոնց որ իմ այս քարտերից մեկն է, որը ներկայացնում է մի փոքր հատված նաև այն տրամադրությունից, որը տիրում է երեկոները, գիշերները։ Կրակի շուրջ։ Կրակի շուրջ։ Սևանի ափին։ Այո, այս բանը, այս տանդեմը։ Բոլոր առիթները կա Սևանի։ Օջախա կարտոլա բարդային երաժշտությունը Տխուրաշկերով ծաղրացու Բացում եք երկինի դռները որ դուք բորանակ ձեր օքսերը այսօր համեցեք նրա տուն Այստեղ սենյակի անկյունով սպասում են ձեզ հին ծանոթներ Սպասում են ձեզ հին ընկերներ, որոնց մոռացել եք վաղուց, բացեք ձեր հոգին ու սրտերը, այսպես է ուզում ձեր ընկերը, քանի չի փակվել վարակույրը, երգում է ձեր հին ծաղրացում, բացեք ձեր հոգին ու սրտերը, այսպես է ուզում ձեր ընկերը, Քանի չի փակվել վարակուրը, երգում է ձեր հին ծաղրացում, տխուր աչքերով ծերունին, հագնում է կրկին իր դիմակը, որ դուք չտեսնեք կարծունքները, նրա կնճռոտ այտերին, տխուր աչքերով ծաղրացում, բացում է բեմի վարակույրը,
որտեղ տիկնիկներն իրենց դերը շատ լավ ու վաղուց են սրտել շամպայնը գինին աղջիկները ափսոս կարճանում է գիշերը լցրու բարեկամ բաժակները խմենք տարիքի դար գինին շամպայնը գինին աղջիկները ափսոս կարճանում է գիշերը լցրու բարեկամ բաժակները խմենք տարիքի դար գինին տվեք ինձ օրիոր ձեր բաժակը այնքան է վաճի խոշակը բայց կյանքը համեղ ուտեսները հենց այնպես չի դնում սեղանին ինչ լավն է փափլիկ ձեր թատիկը ինչ է երկու այս պապիկը չարժե փչացնել ձեր ճշակը ամեն տեսակ բարդ բաներով լցրու բարեկամ այս բաժակը արդեն չի սպասում ժամանակը չէ որ այս ուրախ հրաղճանքը կարող է վերջինը լինել շամպայնը գինին աղջիկները ափսոս կարճանում է գիշերը լցրու բարեկամ բաժակները խմենք տարիքի դար գինին շամպայնը գինին աղջիկները ափսոս կարճանում է գիշերը լցրու բարեկամ բաժակները խմում ենք հերնել անիծած հրաշալի է շնորհակալություն շատ պարոն Ադամյան այս տրամադրությունը վայելելու համար պետք է անպայման եթե հեղինակ կատարող եք մասնակցել հուսով արագած 2019 մրցույթին միջազգային հեղինակային երկրի մրցույթին փառատոնին եւ եթե անգամ հեղինակ կատարող չեք ապա գնա Սևան հուլիսի 19-ից 21 չէ Առաջերտին ես դիմում եմ քաղաքական գործիչներին, պետական այրերին, այն մնացածներին, այ մարդ բիզնեսմեններին, եթե հեղինակ կատարող չեք, եկեք հասեք շորժա խելքներ թավաքեք գլուխներ, որ տենակ ինչա կատարվում այնտեղ իրականում վերադարձեք կյանք, վերադարձեք արմատներին։ Շատ շնորհակալ ենք պարոն Ադամյան, որ մեր տաղավարում եք եւ առավոտը մեզ հետ սկսեցիք։ Ես եմ շնորհակալ։ Իսկ մենք արդեն իսկ գովազդից հետո կվերադառնանք ու կտեսնենք թե Ադրինեն եւ Մադոննան ինչ են պատրաստում։